Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Վանաձորի քաղաքապետը ընդունել է քաղաքացիներին, լսել նրանց ուզող հարցերը, ինչպիսին են եղել պատասխանները, տեղյակ է Հերմինե Յավրյանը։ Վանաձորի քաղաքապետի հերթական ընդունելությանը ներկա էր մոտ 3 տասնյակ քաղաքացի։ Վերջիններից բարձրացրած հարցերը հիմնականում վերաբերում էին բազմաբնակարան շենքերի տանիքների խնդիրներին, բազմազավակ կարիքավոր ընտանիքներին, պարտադիր զինվորական ծառայություն իրականացնողների ընտանիքներին, սոցիալական օգնության տրամադրմանը, աշխատանքի տեղավորման, վթարային շենքերի, հանրակացարանների և տնակային ավաններ բնակիչներին բնակապահովման, փաստաթղթերի ձևակերպման և անճշտությունների վերացման հարցերին։ Նշենք, որ ընդունելության եկած անձանց մեջ գերակշռում էին քաղաքի տարբեր թաղամասերի տնակային ավանների բնակիչները, որոնց մտահոգում էր ոչ միայն բնակարաններով ապահովվելու խնդիրը, այլ շատ ավելի առօրեական փայտանյութով ջերուցման հարցը։ Համայնքապատկան կառույցների կողմից ետված ծառերից ստացված վառելիքը բաշխվել է շուրջ 37 ընտանիքի։ Ներկայումս փայտանյութ չկա, քանի որ ձմռան ամիսներին այդ չի իրականացվում։ Թումանյան 4 շենքի տանիքի նորոգման հարցով դիմաց քաղաքացուն համայնքի ղեկավարը առաջարկեց տրամադրել թիթեղներ, շինարար առաջափագրում կանի, իսկ նորոգման աշխատանքները կիրականացնեն բնակիչները։ Գրանցման, սեփական աշնորման և փաստաթղթային այլ հարցերով դիմաց քաղաքացիներին տրվեցին սպառիչ պատասխաններ, իսկ ֆինանսական կամ սոցիալական աջակցություն ստանալու խնդրանքով դիմաց քաղաքացիներին պայմանավորված համայնքային բյուջեի տարեվերջյան սող վիճակով առաջարկվեց դիմել տարեսկզբին։ Քաղաքապետարանի գործառույթներին առնչվող հարցերի շուրջ էլ բաժինների պետերին տրվեցին համապատասխան հանձնարարականներ։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Շնորհակում ենք թողարկումը, նախորդին անդրադարձել ենք Հովհաննես Աբելյանի ավանդական դրամատիկական թատրոնին, այսօր արդեն պարզ է դարձել, որ թատրոնի տնօրեն է ընտրվել Ագնեսա Շահնազարյանը։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Վանաձորի 4 և ավելի երեխաներ ունեցող ընտանիքները ստացել են սննդամթերք տեսանյութ, Սարգիս Գոքորյանից։ Բեռնատարների հերթական խումբը Լոռու մարզի առաքում սննդամթերք այս անգամ Վանաձորյան ընտանիքների համար, որոնք մեծացնում ու դաստիարակում են 4 և ավելի անչափահաս երեխաներ։ Գիշերը բեռնաթափման աշխատանքները ավարտվեցին, առավոտյան բացվեցին դռները հազարից ավելի փոքրիկների հարազատների առջև։ Սննդամթերքի բաշխման գործընթացը կարգ ու կանոնով սահուն ընթացավ, եկան, նախատոնական աջակցությունը ստացան ու հեռացան։ Շատ է կարևոր, աշխատանք չունեմ, դեմը նոր տարի է։ Ունեմ 2 աղջիկ, 2 տղա, 4-ն են։ Էլենաս, Էրիկաս, Էդմոնաս, Միլենաս։ Երեխաներս 4-ն են։ Ու այսպես շուրջ 200 ընտանիք, որոնք նախապես գրանցվել էին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից իրականացվող այս ծրագրում, լսեցին պատգամավորի տոնական բարեմաղթանքներն ու ստացան վերջինիս աջակցությունը։ Ծրագրի իրականացման համար հիմք է հանդիսացել հանգամանքը, որ ձմռանը և հատկապես տոներին ու հատկապես բազմազավակ ընտանիքները որոշակի նյութական դժվարություններ են ունենում։ Կարեն Կարապետյանը նպատակ ունի ինչ-որ չափով մեղմել դրանք ու ևս մեկ անգամ խրախուսել բազմազավակությունը։ Հիմա, երբ ընտանիքներում սննդամթերք գնելու խնդիր չկա, միջոցները կուղղվեն տոնական ծախսերին, ասում են շահառուները։ Շատ կարևոր, նույնիսկ նոր կանգնած ընկերուս էի ասում, ասում եմ պատրաստում ենք փող ստանալուց, այս բոլոր ուտելիքները առնելու, բայց որ տեսա շատ-շատ ուրախացա, որ իմ թորնիկները միահակին ժամանակ ապահով կլենք, շատ երախտապարտ ենք մենք Կարեն Կարապետյանին։ Կողմ շնորհակալ եմ մեր սիրելի Կարեն Կարապետյանից, որ ինքը կարողացավ մեր ժողովրդի համար շատ-շատ բաներ անի։ Սա մեծ քայլ էր, մեծ քայլ էր, ու ինքը արժանի է ամեն ինչի։ Բարև ձեզ, ընկեր Կարապետյան, ապրես, շնորհակալություն ենք հայտնում, 5 երեխային պայման հեր անում էր։ Մամա, տես տոնական օրերին շատ կարևոր է։ Սննդամթերքի բաշխման գործընթացը իրականացվեց 2 փուլով, նրանք ովքեր ինչ-ինչ պատճառներով իրենք չէին կարող գալ, հյուրընկալեցին։ Սննդամթերքը հասցեական և ժամանակին տեղ հասցնելու պատգամավորի հանձնարարականով ոչ մի շահառու ծրագրից դուրս չմնաց։ Ես շատ գոհեմ, շնորհակալ եմ, որ մեր երեխեքին հաշվի առնելով մեր ընտանիքին օգնությունը բերել եք։ 4 և ավելի երեխաներ մեծացնող ընտանիքներում իրենք են ասում, սա ոչ թե օգնություն է, այլ բազմազավակության յուրօրինակ խրախուսանք, և որ կարևոր է ճիշտ ժամանակին։ Շահառու 200 ընտանիքների 70% ունեն սոցիալական խնդիրներ, որոնց համար այս ծրագրով որակարգային խնդիր լուծվեց, մյուս 30-ում ծնողներից գոնե մեկը ապահովված է աշխատանքով, ստացված սննդամթերքի համար նախատեսված գումարն այս դեպքում կօգնի երեխաների տոնը ավելի լավը դարձնել։ Ես բաներ, իհարկե, իմ երեխաները մենք ուշ չունեին, որ իհարկե նոր տարվա համար իմ տղա իմ բալիկները։
ծմեր պապիկից անակնկալ կլիներ, որ առաջի անգամ այլ ես այս դեպքը, բայց հույսում եմ, որ երեխիքս արդեն հասկացան, որ ծմեր պապիկ կան, բարի մարդիկ կան, ու բարի մարդկանց հաջողությունները թող այնքան շատ լինեն, որ մեր նման բալիկներին կարողանան հասնեն և օգնեն։ Ունեմ 4 աղջիկ բալիկ, 11, 9, 6 և 1.5 տարեկան աղջիկներ ունեմ, ու փառք Աստծո բոլորն էլ լավ երեխաներ են։ Կարողանում ենք պահել լավ մարդկանց օգնության շնորհիվ։ Շնորհակալ ենք ու խրախուսում ենք, որ բոլոր ընտանիքներն էլ բազմազավակ լինեն և բոլորի գալիք նորտային շնորհավոր։ Հատկանշական է, որ 200 ընտանիքներում մեծացող շուրջ 1000 փոքրիկներից մոտ 550-ը տղաներ են, ապագա զինվորներ։ Բազմազավակ մայրիկներին առաջին հերթին առողջություն, որ կարողանան իրենց երեխաների համար լավ պայմաններ ստեղծեն։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից նմանօրինակ ծրագրի իրականացումը ավանդական բնույթ է կրում։ Այս տարի սա երկրորդն էր, ամիսներ առաջ էլ բաշխվեց 100 տոննա սննդամթեր Գլորու մարզի մի քանի տասնյակ համայնքներում։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավաքյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ինչպիսին է լինելու եղանակային կանխատեսումները, տեղեկացված է Էռնե Անտոնյան, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մաղթում հաջողություն։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 24-ին Շիրակում, Կոտայքում, Արագածոտնում, Արարատում, Մարմավիրում և Վայոց Ձորում սպասվում է թույլ ձյուն, առանձին հատվածներում բուք ցածր տեսանելիություն։ Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ։ Դեկտեմբերի 25-ից 26-ը հատկապես գիշերները օդի ջերմաստիճանը կբարձրանա 13-ից 15, ցերեկները 6-ից 8 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 12 աստիճան, ցուրտ ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն։ Այստեղ ժամանակար ժամանակ սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան ցուրտ։ Այստեղ սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 5 աստիճան տաքություն։ Ջերմաստիճանն այստեղ կբարձրանա 3 աստիճանով։ Սպասվում է անպամացություն, տեղումներ թերևս չեն դիտվի։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ։ Այստեղ ևս սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 10 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն։ Ճանապարհներին սպասվում է մերկասառույց, սակայն առանց տեղումների եղանակ է սպասվում։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 9 աստիճան ցուրտ։ Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 4 աստիճան տաքություն։ Վանաձորում սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանն այստեղ գրեթե չի փոխվի։ Երևանում դեկտեմբերի 24-ին ժամանակակար ժամանակ դաթարներով սպասվում է թույլ ձյուն։ Գիշերը կանխատեսվում է 14 ցերեկը մինչև 4 աստիճան ցուրտ։ Եղանակն այսօր այսպիսին է, ժպտացեք հաճախ, ցտեսություն։